Իրատես թերթը գրում է. Ի պաշտպանություն Հայաստան Արցախ դաշինքի կյանքի կոչման հույդան Արցախում ստորագրահավաք կնախաձեռնի։ Իրատեսի զրուցակիցն ասաց, որ կուսակցությունը մայիսի 7-ին նախատեսում է Հայաստան Արցախ ռազմավարական դաշինք թեմայով ֆորում հրավիրել, որպեսզի վարչապետն ամեն անգամ ստիպված չլինի ասել, ես չեմ ընտրվել Արցախի բնակչության քվեով, հետևաբար իրավասու չեմ բանակցելու, դրա համար էլ առաջարկում ենք այս մոդելը։ Բացի այդ, Հայաստանը հայտարարում է, Արցախի անվտանգության երաշխավորն է, բայց չի ասվում իրավական ինչ հիմքի վրա։ Նա նաև ընդգծեց, որ թեև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները հնարավոր է դժգոհ լինեն Հայաստան-Արցախ ռազմաքաղաքական պայմանագրից, բայց այն Ադրբեջանի համար դեղին քարտ կլինի։ Այնպես չէ, որ հաջորդ օրը երկրները հերթ կկանգնեն ճանաչելու համար Արցախի անկախությունը, բայց դա կհեշտացնի միջազգային ճանաչման գործընթացն ու ճանապարհ կբացի բանակցություններին Արցախի լիիրավ մասնակցության համար։ Առավել մանրամասն թերթի այսօրվա համարում։